Մանրանկարչություն, փոքր չափերով եւ գեղարվեստական նուրբ հնարքներով կերպարվեստի ստեղծագործություն, որով պատկերազարդել են ձեռագիր գրքերը։ Մանրանկարչության հնագույն օրինակները պահպանվել են հին Եգիպտոսում պապիրուսի գալարների վրա, մեր թվարկությունից առաջ 1900 թվականից։ Մեր թվարկությունից առաջ 6-րդ դարից պապիրուսից բացի օգտագործել են նաեւ կաշվե գրելանյութ, մագաղաթը։ Մեզ հասած հնագույն մագաղաթե մանրանկար ձեռագիրը Հոմերոսի Իլիականն է։ Իր գունեղությամբ, ոճական բազմազանությամբ աչքի է ընկնում հայկական գրքային մանրանկարչությունը, որի հնագույն նմուշները պահպանվել են 6-րդ դարից։ Ես Լուսինե Պողոսյան, մասնագիտությամբ մանրանկարչուհի, արվեստաբան, աշխատում եմ Երևանի Մեսրոպ Մաշտոցի անվան հին ձեռագրերի ինստիտուտ թանգարանում։ Միասին կծանոթանանք ինչ է մանրանկարչությունը իրենից ներկայացնում, ծագման, պատմության, տեխնիկայի, ինչպես նաև այն բոլոր գործիքների մասին, որով մենք ստեղծում ենք մանրանկարը։ Միջնադարյան Հայաստանի կերպարվեստի մեջ մանրանկարչությունը առաջնակարգ եւ կարևոր տեղ է գրավել։ Մոտավորապես 25,000 ձեռագիր մատյաններից մեզ են հասել մեծ քանակով նկարազարդ ձեռագրեր, որոնք այժմ պահպանվում են Մեսրոպ Մաշտոցի անվան մատնադարանում։ Պատմական Հայաստանի տարբեր շրջաններում ստեղծվել են գրչատներ, որտեղ որ ծաղկեցրել եւ նկարազարդել են ձեռագրեր։ Մանրանկարչությունը միջնադարյան Հայաստանում ստեղծվել է այն ժամանակից, երբ առաջացել է գրերի գյուտը, զուգընթաց սկսել են թարգմանել եւ գրել ձեռագիր մատյաններ, այդ ընթացքում նաեւ ծաղկեցնել, զարդարել ձեռագիր մատյանները եւ այդ զարդարողներին, նկարողներին անվանել են այդ ժամանակ ծաղկողներ, մանրանկարիչներ եւ գրիչներ։ Հայկական մանրանկարչությունն աչքի է ընկնում ոճերի եւ դպրոցների բազմազանությամբ։ Սկզբնական շրջանում ձեռագիր մատյանները ծաղկեցրել են բուսական, կենդանական եւ երկրաչափական մոտիվներով, հետո նաեւ կենցաղային նշանակություն ունեցող դրվագներով, ինչպես օրինակ ձկնորսության, այգեգործության տեսարաններով եւ այլն։ Մանրանկարներում հաճախ ենք հանդիպում բազմատեսակ կենաց ծառերի օրինակների։ Հայկական ձեռագիր մատյաններում շատ են աստվածաշնչյան թեմաներով մանրանկարները։ Ինչ է մեզ պետք մանրանկար ստեղծելու համար։ Այսօր ես ընտրել եմ մանրանկարներում շատ հանդիպող կենաց ծառի մի օրինակ։ Մեզ պետք է թուղթ, որը կունենա որոշակի գունավորում։ Այդ գունավորումը պետք է լինի դեղնադարչնագույն կամ դեղին գույնի, ինչպիսին այս թուղթն է։ Եվ պետք է մատիտ, որպեսզի մենք առաջին փուլում ստեղծենք կենաց ծառի գծանկարը։ Մանրանկար ստեղծելու համար անհրաժեշտ է նաև ջրաներկ, երկրորդ եւ առաջին, հազվադեպ նաև երրորդ համարի վրձիններ, սպիտակ գուաշ եւ ջուր, գույները խառնելու եւ բացելու համար։ Առաջին քայլով անում ենք գծանկարը։ Գունային լուծմանը երկրորդ փուլին անցնելու համար մեզ անհրաժեշտ է, որ հրետինով մի փոքր մեր մատիտանկարը, այսինքն գծանկարը թուլացնենք, որպեսզի ներկի տակից այն արտահայտված չլինի։ Մանրանկարը կառուցելու համար մեզ անհրաժեշտ է ջրաներկ, քանի որ ջրաներկը ապահովում է երանգային թափանցելիությունը։ Եվ մանրանկարներում, ձեռագրային մանրանկարներում մենք կհանդիպենք ոչ թանձր գունավորում, ավելի բաց, այդ իսկ պատճառով ավելի հարմար է ջրաներկի օգտագործումը։ Մի փոքր կարմիր գույնին կխառնենք մուգ շագանակագույն, որպեսզի ինքը տա մաքրություն, եւ կսկսենք այս գույնով ներկել մեր կենաց ծառի բունը։ Վերևից դեպի ներքև։ Պետք է վրձնի վրա ներկը լինի ոչ շատ ծորացող եւ ոչ շատ թանձր եւ վրձնի ծայրով ենք վերցնում ներկը։ Նույնը նաեւ անում ենք, գունալցում ենք ճյուղերը նույն գույնով վերևից դեպի ներքև, թեթև սահեցնելով եւ ներքևում ավելի հաստացնելով։
Նույն սկզբունքով ներկում ենք նաև տերևները։ Ծառի բնին եւ ճյուղերին տեսողական ծավալ հաղորդելու համար հիմնական գույնին ավելացնում ենք սպիտակ գուաշ։ Վրձնի ծայրով վերցնում ենք փոքր քանակությամբ ներք եւ կենտրոնական հատվածից թեթև սահեցնում վերից վար։ Նույնն անում ենք նաև տերևների դեպքում, վերջիններից ձևին համապատասխան քսվածքներ անելով։ Մանրանկարչության մեջ պահպանելով որոշակի կանոնիկություն, սկզբունքներ, մենք ավարտեցինք մեր կենաց ծառի կառուցումը։ Եթե ձեզ հետաքրքրեց մանրանկարչությունը եւ ինքներդ կուզենայիք ստեղծել նմանատիպ մանրանկարներ, ապա սեպտեմբերին կայանալիք համահայկական ամենամյա նկարչական փառատոն ծրագրին մասնակցեք եւ մենք միասին կստեղծենք մանրանկարներ։ Համահայկական մանկապատանեկան նկարչական ամենամյա մրցույթ փառատոնը 2021 թվականին անցկացվում է Հայոց պետականություն ինքնաճանաչում խորագրով։ Այն նվիրված է մեր պետականության անցյալին ու ներկային, դրանց իմաստավորմանն ու գնահատմանը, ապագայի մեր տեսլականին։ Այս տարի փոխվել է մրցույթ փառատոնի ընթացակարգը, այն կիրականացվի առցանց ցուցադրության, վարպետության դասերի, սեմինարների եւ հարց ու պատասխանի ձևաչափով։ Համահայկական մանկապատանեկան նկարչական ամենամյա մրցույթ փառատոնի նպատակը Հայաստանում եւ Սփյուռքում բնակվող հայ երեխաների գեղագիտական կրթությունը զարգացնելն ու արվեստի նկատմամբ հետաքրքրությունը մեծացնելն է։ Մասնակցել կարող են 6-ից 18 տարեկան արվեստասեր եւ ստեղծագործական շնորհք ունեցող հայ մանուկներ եւ պատանիներ ամբողջ աշխարհից։ Առցանց դասընթացներին եւ մրցույթին մասնակցելու հայտերն ընդունվում են մինչեւ 2021 թվականի սեպտեմբերի 15-ը։ Համահայկական մանկապատանեկան նկարչական ամենամյա մրցույթ փառատոնի ընթացակարգի եւ մասնակցության պայմանների մանրամասներին կարող եք ծանոթանալ Գեղագիտության ազգային կենտրոնի կայքէջից, Facebook-ի եւ Instagram-ի պաշտոնական էջերից։